Եվ արցանց հետևորդներ, մեդիա կենտրոնում այսօր տեղի կունենա քննարկում չարաշահումների ռիսկեր պետական գաղտնիքի մասին օրենքում թեմայով։ Ներկայացնեմ մեր բանախոսներին՝ Արթուր Սաքունց, Հելսինկյան Քաղաքացիական Ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար, և Դավիթ Գյուրջյան, իրավունքի զարգացման և պաշտպանության հիմնադրամի իրավական հարցերով փորձագետ։ Բարև ձեզ, հարգելի բանախոսներ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, և այսպես մարտի 1-ին ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունեց պետական գաղտնիքի մասին օրենքի նախագիծը։ Քաղաքացիական հասարակությունը նախագծի շրջանառման տարբեր փուլերում բազմիցս անդրադարձել է դրա թերություններին, ներկայացրել առաջարկություններ, սակայն այս պահին կրկին մտահոգություն ունի, որ բազմաթիվ խնդիրներ մնացել են չլուծված։ Պարոն Գյուրջյան, քննարկումը սկսենք ձեզանից, կխնդրեմ ներկայացնեք մասնավորապես ինչ մտահոգիչ կետեր կային, ինչի վերաբերյալ են եղել ձեր առաջարկությունները, և արդյոք դրանք քննարկվել են որոշակի փուլերում, և ինչքանով եք տեղյակ, հա, դրանք որքանով են արտացոլվել արդեն վերջնական տարբերակում, խնդրեմ։ Շնորհակալություն։ Միանշանակ մի շարք մտահոգիչ հարցեր կային նախագծերի հետ կապված, ես ասեմ, որ գոյություն է ունեցել այս ընթացքում, վերջին 2 տարվա ընթացքում 3 նախագծ է շրջանառվել պետական գաղտնիքի նոր օրենսդրության կապակցությամբ, տարբեր փուլերում վերախմբագրվել են դրանք։ Վերջին նախագիծը մոտ մի քանի ամիս առաջ տեղադրվեց Իդրաֆթ հարթակում, և քաղաքացիական հասարակության կազմակերպությունները ներկայացրեցին իրենց մտահոգությունները նախագծի մեջ տեղ գտած կարգավորումների կապակցությամբ, մասնավորապես գաղտնագրման աստիճանների, դրանց տրոհման հետ կապված, ժամկետների հետ կապված, տեղեկությունների ոչնչացման կարգի հետ կապված և մի շարք այլ խնդրահարույց հարցերի կապակցությամբ շատ փոքր մաս առաջարկությունների ընդունվեց, մասնավորապես ընդունվեց այն հատվածը, որը վերաբերում էր հետևյալ հարցին, որ ընդհանրապես չկար տարանջատում, թե որ գաղտնիության 3 աստիճան էր սահմանվել, բայց չկար տարանջատում, թե որ աստիճանը ինչ վտանգին է համապատասխանում տեղեկությունների գաղտնազերծման։ Սակայն մյուս հիմնական առաջարկները մերժվել էին հեղինակի կողմից և չէին ներառվել։ Կային այդ մերժման մասով։ Ոչ, հիմնական հիմնավորումը այսպես չակերտավոր, նպատակահարմար չենք համարում։ Իհարկե, հասկանալի է, որ թեման շատ նուրբ է, քանի որ վերաբերում է ազգային անվտանգության սպառնալիքներին, հնարավոր և այլն, բայց դա չի նշանակում, որ չպետք է լինեն երաշխիքներ, ուրեմն տեղեկատվության ազատության իրավունքի պաշտպանության առումով, և այս առումով բազմաթիվ խնդիրներ մենք արձանագրել էինք, և այս առաջարկները դրան էին միտված։ Ես մի քանի հիմնականը նշեմ։ Մասնավորապես նոր նախագծով սահմանվում է մի նոր հասկացություն, որը ուրեմն ծառայական օգտագործման սահմանափակ տեղեկատվություն հասկացությունն է, որի տակ օրենսդիրը փաստորեն արդեն ընդունված օրենքով հասկանում է ցանկացած տեղեկատվություն, այդ թվում, որը կարող է և պետական գաղտնիքի տարր չպարունակել առհասարակ, որը կարող է վնասել ոչ միայն ազգային անվտանգության շահերին, այլ նաև օրինակ քաղաքացու և իրավաբանական անձի օրինական շահերին։ Սա անթույլատրելի մոտեցում է, որովհետև ըստ էության պետական գաղտնիքի մասին օրենսդրությամբ թույլ է տրվում գաղտնագրել տեղեկություն, որը կապ չունի պետական գաղտնիքի հետ և նույնիսկ կապ չունի ազգային անվտանգության որևէ պաշտպանության որևէ տարի հետ, հա, և ըստ էության սրատակ հնարավոր է ցանկացած տեղեկություն գաղտնագրել, և ընդ որում, եթե չեմ սխալվում, 10 տարի ժամկետը սահմանվել այս տեղեկությունների գաղտնագրման համար, այսինքն սա լուրջ միջամտություն է տեղեկատվության ազատության իրավունքին։ Հաջորդ խնդիրը, որ արձանագրել ենք, այն է, որ նախկին օրենսդրության մեջ ևս կար, բայց հիմա առավել այսպես ցայտուն է դարձել նոր կարգավորումների և ձևակերպումների շրջանակում, դա բացարձակ հայեցողությունն է պետական գաղտնիքին տիրապետող մարմնին ոչնչացնելու կամ ազգային արխիվ չհանձնելու, հա, ժամկետը լրացած, հա, պահպանության ժամկետը լրացած տեղեկությունները, սա ևս անթույլատրելի մոտեցում է, և
միջազգային բոլոր չափորոշիչները խոսում են այն մասին, որ անհրաժեշտ է գաղտնիության ժամկետը ավարտվելու պահից ի վեր հրապարակայնացնել, անհրաժեշտ ծանոթացնել և հրապարակայնացնել նախկինում գաղտնի հանդիսացող տեղեկություններին և և սրա մի տարբերակը ազգային արխիվ հանձնելն էր, սակայն հիմա օրենսդրությունը թույլ է տալիս փաստորեն դա ուղղակի ոչնչացնել առանց ընդ որում տարանջատման և հիմնավորման, որ դեպքում պետք է ենթադրենք ոչնչացվի և որ դեպքում ոչ, օրինակ հասկանալի է, որ եթե վերաբերում է խոսքը վերաբերում է արտաքին հետախուզության բնագավառում համագործակցող անձանց եւ այլն, սա ընդունելի, հա, տարբերակ է, բայց մնացյալ տեղեկության մասով անընդունելի, առավել եւս այն պայմաններում, երբ որ ենթադրենք ժամկետը գաղտնագրման 25 կամ 30 տարի է կոնկրետ տեղեկության համար եւ հնարավորություն է տալիս օրենքը եւս այդքան ժամկետով գաղտնագրել և դրանից հետո եւս ոչնչացնել այդ տեղեկությունը ոչ իրավաճակ։ Այսինքն բավական լայն շրջանակ է վերցված ու ձեր առաջարկությունները հաշվի չեն առնվել այդ առումով եւս։ Այդ առումով եւս հաշվի չեն առնվել եւս մեկ շեշտադրում անեմ կարևոր, դա գեյատեսչական ցանկերի գաղտնագրման հնարավորությունն է։ Այս մասով պարոն Սարգսյանը ավելի երևի մանրամասն կխոսի, կարսամանդրական դատարանի որոշում, որի որը անտեսվել էր եւ նախկին օրենսդրությամբ եւ նոր օրենսդրությամբ փաստորեն հնարավորություն է տրվում այդ ընդլայնված գեյատեսչական ցանկերը գաղտնագրել ամբողջությամբ միայն այն փաստի ուժով, որ դրանում առկա է ենթադրենք մեկ տող, որի մեջ ձևակերպումներն ինքնին պարունակում են պետական գաղտնիքի տարրեր։ Մի շարք այլ խնդիրներ էլ կան, ավելի ուշ կխոսենք։ Շնորհակալություն, պարոն Սաքունց։ Կարելի է ասել, որ այդուհանդերձ ինչ ասել է պետական գաղտնիք, օրինագծում սահմանված չէ, քանի որ եթե կան տեղեկություններ, որոնք այդքան էլ առնչություն չունեն պետական գաղտնիքի հետ ու հայեցողաբար գաղտնագրվում են, կարելի է այդպիսի ենթադրություն անել։ Նախ խնդրեմ այս հարցին անդրադառնալ, ընդհանրապես հանրային կարևորություն ունեցող տեղեկությունը հայեցողաբար գաղտնագրելու ռիսկերը ինչպես է գնահատում, հա՞, պարոն Գյուրջյանը իր խոսքում նշած, խնդրեմ ձեր դիրքորոշումը։ Շնորհակալություն, պետական գաղտնիքի մասին օրենքը ինքը իր մոտեցումներով չի համապատասխանում ժողովրդավարական պետության սկզբունքներին մի քանի առումներով։ Ընդհանրապես այս օրենքի հիմքում ընկած տրամաբանությունը, հա, չի հիմնված տեղեկատվության ազատության և տեղեկատվության ազատության սահմանափակումների հիմնավորվածության վրա, իսկ ինչ է դա նշանակում այդ սահմանափակումները, որ կարծիքի կամ տեղեկատվության ազատությունը կարող է սահմանափակվել միմիայն, եթե դա անհրաժեշտ է ժողովրդավարական պետության անվտանգության, այլ անձանց, ուրեմն անձնական տվյալներին, հա, որոնք կարևոր են, և մի շարք, ուրեմն դեպքերում, այսինքն կոնվենցիայի 10-րդ հոդվածի 2-րդ մասը հստակ է սահմանում մոտեցումները։ Մյուս կարևոր հանգամանքը, որ չի համապատասխան, տեսեք, ժողովրդավարական պետությունում պետք է լինի արդյունավետ վերահսկողություն պետական բոլոր մարմինների գործունեության նկատմամբ։ Ինչ է նշանակում վերահսկողություն, որ պետական մարմնի կողմից իր լիազորությունների չարաշահումները կանխող, չարաշահումները բացահայտող պետք է մեխանիզմներ լինեն, այդ թվում նաև անվտանգության բնագավառում գործող կառույցների, և պետք է դրա նկատմամբ լինի արդյունավետ պարլամենտական վերահսկողություն, պետք է լինի արդյունավետ քաղաքացիական, ուրեմն, վերահսկողություն։ Հակառակ դեպքում մենք գործ կունենանք մի իրավիճակի հետ, երբ գոյություն ունի բացարձակապես անվերահսկելի, ոչ հաշվետու և ոչ թափանցիկ, այնքան որ ես նշեցի սահմանները, մի պետական կառույցի հետ, և ի վերջո կունենանք
խորքային պետության ինստիտուտի հետ գործ ունենալ, որը հենց ինքը ռիսկ է ժողովրդավարական պետության անվտանգության համար։ Այսինքն ժողովրդավարական պետության անվտանգ և նրա քաղաքացիների անվտանգության ապահովման նպատակով ստեղծված կառույցը, երբ որ այս սկզբունքներին և այս մեխանիզմներին չի համապատասխան, ինքն է դառնում արդեն վտանգ։ Իսկ վտանգ չդառնալու համար պետք են այս իմ թվարկած սկզբունքները։ Հիմա ելնենք մեր պատմությունից, որտեղ վերջին հաշվով մենք օդից կամ վիրտուալ աշխարհում չենք գտնվում։ Ունի հանրությունը վստահություն, որ անվտանգության ծառայությունները իրենց գործողություններով գործում են, գործել են և գործում են և կգործեն միմիայն իրավաչափ և համաչափ ելնելով իրենց նպատակներից։ Իհարկե ոչ, որովհետև բազմաթիվ փաստեր կարող ենք հիմա այդ թվում նաև ներկայումս, հա, ներկայիս ծառայության հետ կապված, երբ որ ծառայությունը օգտագործվել է միջոց քաղաքական այլախոհների դեմ, քաղաքական անդիմադիրների դեմ, քաղաքացիական ակտիվիստների դեմ, ապօրինի գործողություններ կատարելու մեջ։ Այդ գործողությունները կամ այդ գործողությունների վերաբերյալ տեղեկություն հանդիսացող փաստաթղթերը, դրանք չպետք է լինեն գաղտնի։ Այսինքն ինչպես կարող է մարդու իրավունքի կամ հենց թեկուս պետության դեմ կատարած գործողությունները, որոնք հնարավոր է ունենան լինեն խախտումներ, բացարձակապես բացահայտված չլինեն։ Դա նշանակում է խախտումները մնում են ոչ միայն չբացահայտված, այլ նաև անպատժելի, և կառույցի վարքագիծը մնում է անվերահսկելի, այսինքն ինքը շարունակաբար խախտող կառույցի հանդիսանում մարդու իրավունքների։ Հիմա երբ որ պարոն Գուրջինյան նշեց այդ ամենատարրական բանը, հա, այդ ոչ արխիվները կամ չգիտեմ ով ոնց են որոշում, որ դա արդեն արխիվ է, որ պետք է ոչնչացվի, դա նշանակում է ենթադրյալ հնարավոր հանցագործությունների, հետքերի կամ ապացույցների ոչնչացում։ Ես ձեզ մի օրինակ ասեմ, որ գոնե առնվազն, հա, որ ես ականատես եմ եղել, աչքով եմ տեսել դա, արևելյան Գերմանիայի անվտանգության ծառայության շտազի արխիվները միավորումից հետո, այսինքն համակարգը փոխվելուց հետո բացել են, ինչի համար, որպեսզի մարդիկ կարողանան դիմեն և իրենց վերաբերյալ, իրենց հարազատների վերաբերյալ, ուրեմն այդ բռնապետական կառավարման ժամանակ իրականացված գործողությունների մասին իրազեկվեն։ Եվ սա լյուստրացիայի կարևոր ինստիտուտներից մեկն է։ Քիչ է, որ մեր մոտ անկախությունից հետո ըստ էության այդ արխիվները դարձան անմատչելի, հա, և փակ, և մինչև հիմա փակ են, հիմա դուրս է գալիս այդ արխիվները նաև ոչնչացնելու օրենքով սահմանված, օրենքի ուժով ոչնչացնելու հնարավորություն է տրվում։ Սա արդյոք կարող է համարվել բարենպաստ ժողովրդավարական պետության անվտանգության և նրա քաղաքացիների իրավունքների պաշտպանության տեսակետ, իհարկե ոչ, միանշանակ։ Մյուս մոտեցումը, որ պետք է լինի, ամեն մի տեղեկություն, որը պետությունը հանձինս գերատեսչության որակում է պետական կամ ծառայական գաղտնիք, ամեն մի տեղեկություն անմասին խոսքը, նա պետք է հիմնավորի, թե ինչու է դա անհրաժեշտ համարվում։ Այ, այդ հիմնավորումները չկան ընդհանրապես։ Ինքը օրենքը չի պարտադրում գերատեսչությանը, որպեսզի նա մոտենա պետական և ծառայական գաղտնիք հասկացողությանը հենց այդ տեսակետից։ Օրինակի համար մի հարց, որ շատ տեսական չլինի, մենք դիմում ենք, ենթադրենք, ասում ենք, կին զինծառայողների թիվը զինված ուժերում, ասում են դա պետական գաղտնիք է, անվտանգության գաղտնիք է, ինչու է կանանց թիվը զինված ուժերում ծառայող, և նաև ինչ, մենք չենք ասում անունազգանունները, մենք ասում ենք ընդհանրապես միայն թիվ, և ինչ պաշտոնների են,
եւ ինչ առաջխաղացում ունեն, առաջխաղացում են ունեցել եւ այլն։ Հիմա երբ որ մեզ պատասխանում են, որ դա գաղտնի տեղեկություն է հանդիսանում, ապա կներեք այդ դեպքում ես որպես քաղաքացի որևէ հնարավորություն չեմ ունենում գնահատելու պաշտպանական գերատեսչության կամ պետության կողմից զինված ուժերում կանանց ներգրավման ուղղությամբ վերսած հանձնառության կատարման մասին։ Այսինքն ստուգման գործիքներ որպես այդպեսին, որ այսինքն հիմա տեսեք, կանանց թիվը, կանանց կոնկրետ եմ, չէ՞ ասում ընդհանրեն, կանանց թիվը, ինչու համար պետք է լինի գաղտնիք։ Երբ որ պատասխանում են դա գաղտնիք է ու առանց որից է հիմնանում, որ ընդհանրեն եթե կանանց թիվը զինված ուժերում ներգրավվածության մասով, հա, բացահայտվի, ապա դա կվտանգի պետության անվտանգությունը, ընդհանրեն էս հիմնավորումներով։ Երբ որ չի ներկայացում այդ հիմնավորումը, այլ ուղղակի հղում է անում օրենքին, իսկ օրենքը տալիս է նման հնարավորություն, որովհետև դա համար գերատեսչության կողմից ուղղակի որակվել է որպես գաղտնի տեղեկություն, առանց որևիցե հիմնավորման, թե ինչու համար է դա անհրաժեշտ, ապա այդ դեպքում իհարկե մենք գործ ունենք կամայականության հետ։ Այսինքն տեղեկատվության, ազատության, իրավունքի անհամաչափ սահմանափակման հետ գործ ունենք։ Այդ դեպքում նաև գործ ունենք քաղաքացիական վերահսկողության, իրականացող քաղաքականության բովանդակության վերաբերյալ, հա, ուրեմն հաշվետության, ուրեմն կամ հաշվետողականության կամ այդ սկզբունքի խախտման հետ։ Սա շատ պարզ օրինակներ է։ Շատ լավ, պարոն Սակուն, շնորհակալություն, պարոն Գյուրջյան, հետաքրքիր է քաղաքացիական հասարակությունը ինչ առաջարկներ է ներկայացրել, հենց վերահսկողական մեխանիզմներ, երաշխիքներ, հա, սահմանելու հետ կապված, ինչպիսի ստուգման գործիքներ է առաջարկել, արդյոք այդ տեղեկատվությունը իսկապես համապատասխանում է, պետք է պետական գաղտնիք լինի, թե ոչ։ Առհասարակ շատ պետություններում կիրառվում է առանձին անկախ մարմնի ինստիտուտի փորձը, այսինքն կամ պարլամենտական վերահսկողության այս երկու տարբերակներին ենք առնչվել փորձը, ըստ այդմ առանձին մարմինը ունենում է վերահսկողական լծակներ, իրենք ամենաբարձր հասանելիության շեմը ունեն, հա, ցանկացած գաղտնիքի ստուգում անցած անձնակազմ է, հա, դրան առնչվում, և կարողանում են դրա արդյունքում այդ թվում քաղաքացիների դիմումների հիման վրա վերահսկել, այսինքն արտադատական այսպիսի մի կարգ է վերահսկելու, ինչքանով է իրավաչափ եղել այս կամ այն տեղեկատվության գաղտնագրումը կամ գերատեսչական ցանկում այդ տեսակի տեղեկատվության ընդգրկում առհասարակ։ Այս երկու մոդելները կան մեր համատեքստում, եթե նման մարմին ձևավորվի, այն պետք է ներառի ըստեյության այս պահին գործող անձնական տվյալների պաշտպանության մարմինը, այսինքն մեկ մարմնի մեջ ենթադրվում է պետք է լինի, որ նաև հակասություններ չառաջանան, հա, որովհետև այնտեղ ըստեյության երկու բախում է, հա, երկու շահերի բախում է տեղի ունենում, կամ էլ պարլամենտական վերահսկողության շրջանակում, այնուամենայնիվ անհրաժեշտ է այդպիսի մարմինը, որովհետև պարոն Սակունցը շատ ճիշտ է նշում, որ հակառակ դեպքում ստանում ենք անվերահսկելի մի իրավիճակ, նաև չունենք որևէ պատասխանատվություն, հա, ունենք պատասխանատվություն սահմանված պետական գաղտնիքը ենթադրենք ոչ իրավաչափ կերպով գաղտնազերծելու համար, բայց չունենք հակառակի համար, ոչ իրավաչափ կերպով գաղտնագրելու համար, բայց դա նվազ կարևորության առարկ չէ, այսինքն երբ որ հանրության տեղեկատվությունը ապօրինաբար տեղեկացվածության իրավունքը ապօրինաբար սահմանափակվում է։ Առաջարկ ընդունվել է այդ մարմին ստեղծելու վերահսկողը։ Ոչ, միանշանակ չի ընդունվել, ընդհանրապես չի քննարկվել այդ առաջարկը։ Հիմնավորումներ էլ չեն եղել, պարոն Սակուն, խնդրեմ։ Սա հենց այն դեպքն է, այն ցայտուն օրինակներից մեկն է, որ ներկա քաղաքական մեծամասնություն ակնհայտ նահանջ է կատարել ժողովրդավարական արժեքներից, այսինքն ժողովրդավարական պետության սկզբունքների մասին բարձրացնելը ինքը ամբողջությամբ հենց այս օրենքի թե նախագծի քննարկման եւ թե նախագծի վերաբերյալ առաջարկությունների ուրեմն շուրջ քննարկումների կազմը, ովանդակային, ոչ թե իդրաֆտի, հա, այսինքն դա այս օրենքի փոփոխությունների նախագիծը ցայտուն օրինակ է, թե ինչ աստիճան ցածր մակարդակի վրա է գտնվում մասնակցայնության, քաղաքացիական հասարակության մասնակցայնության մակարդակը, ինչ ցածր է,
Սա նաև վառ օրինակ է, որ թե ինչպես են ամենից հիմնարար իրավունքներից կարծիքի արտահայտման և տեղեկությունների ստացման ազատությունը ժողովրդավարական պետության հիմքն է, հա, որ ինքը այդ սահմանափակման, այդ սահմանափակումները շարունակում են մնալ մինչ հեղափոխական ժամանակաշրջանի, հա, սահմանափակումների մեջ, հա, նույնն են։ Ավելին, ինձ համար զարմանալի է, ինչպես պարոն Կոչյանը նշեց, սահմանադրական դատարանի որոշմամբ, այսինքն նախկինում, հա, ունեցել ենք բավական շատ լուրջ գնահատական, որ գերատեսչական գաղտնի տեղեկությունների գերատեսչական ցանկը ամրագրող իրավական ակտը չպետք է լինի գաղտնի, հա, այնքանով ինչքանով որ եթե ասենք թե դրա մեջ նույնիսկ ասենք թե ինչ որ գաղտնի տեղեկություններ լինեն, բայց մնացածը պետք է հրապարակվի։ Նույնիսկ այս սահմանադրական դատանի այդ դիքորոշմանը չի համապատասխանում այս մոտեցում, այսինքն մենք արձանագրում ենք, որ սա հենց այն ինդիկատորներից մեկն է, որ ներկա իշխանությունը ժողովրդավարական պետության անվտանգության նկատառումից, ես հատուկ եմ նշում, ոչ թե անվտանգության ապահովման տեսակետից է մոտեցել, այլ անվտանգությունը խոցելու տեսակետից է, որովհետև դու ոնց կարող մի հատ կառույցի ուրեմն վերագրես այդպիսի անվերահսկել լիազորություններ, չգիտակցելով, որ անվերահսկել ցանկացած լիազորությունները ռիսկ են հենց անվտանգության տեսակետից, հա, այսինքն սա ցայտուն օրինակն է, տեսեք, եթե ասենք թե նույն անվտանգության ծառայության մասին է խոսքը, ինքն է սահմանում գաղտնի տեղեկությունների ցանկը, ինքն է որոշումը, որն է արդեն գաղտնազերծելու, ոչնչացնելու, հասկանում եք, էպար չի, որ ինքը իր կողմից այն գործողությունները, որոնք կատարել է և որոնք ռիսկային են սահմանադրականության, մարդու իրավունքի տեսակետից, որ ձևակերպումը որպես գաղտնի, այնուհետև որոշ ժամանակ անց այդ բանը այդ ենթադրել, հա, հանցավոր գործողության մասին փաստաթուղթը, ապացույցը ոչնչացնում է, դուք հասկանում եք, ես ինչ ցիկլ է, սա ես ճիշտ ասած մենք խոսում ենք տարբեր կառուցվածքային փոփոխությունների մասին, հաշվետվողականության մասին եւ այլն եւ այլն, բայց այս օրենքը ըստ էության բավական ինքը իր ողջերությամբ հակաժողովրդավարական է, մեկ, ինքը ռիսկեր է առաջացնում, շարունակում է ռիսկեր պահպանել մարդու իրավունքների խախտումների տեսակետից։ Ես հստակ եմ ասում ձեզ, որ քաղաքական շատ եւ քաղաքացիական շատ ուրեմն գործիչների նկատմամբ, այսինքն դրանք մի մասը հրապարակվել են, շատ սաղոք սրտի չեն հրապարակվել, ապօրինի գործողությունների վերաբերյալ փաստաթղթերը պետք է բացահայտվեն, ցույց տրվի, թե ինչը չէր կարելի անել, ինչպես չպետք է լինի ժողովրդավարական պետության ուրեմն անվտանգության ծառայությունը կամ անվտանգության համակարգը։ Մի բան էլ ասեմ, որպեսզի թյուրիմացություն չընկալվի, այո, բոլոր նաև ժողովրդավարական պետությունների անվտանգության մարմինները ունեն նման ռիսկեր, բայց այդ պետությունում շահունակաբար զարգացվում է վերահսկողական հաշվետվողականության մեխանիզմները, անդադար է կատարելագործում, հա, հիմա այս ինֆորմացիոն տեխնոլոգիաների դարում ինքը բավական շատ լուրջ խնդիրներ կա, չէ, կիբեր անվտանգության եւ տեսակետից, որը բավական լուրջ մարտահրավեր է եւ նաեւ անհատական անձնական տվյալների պահպանության եւ անձնական կյանքի միջամտության կամ պետական ուրեմն անվտանգության նկատառ ուրեմն նշանակություն ունեցող ինֆորմացիաների պահպանելու։ Մենք չենք տեսնում այդ մոտեցումները անգամ այսօր ինձ գրքի կարգավորման մեջ, հա, որոնք են այդ մեխանիզմները ապահովելու այդ անվտանգությունը, բայց միաժամանակ անհիմն չսահմանափակելու տեղեկատվության ազատությունը։ Պատերազմից հետո այն վիճակը, որը ստեղծվեց Հայաստանում, ի դեպ ասեմ, դա հենց ամբողջը անհամաչափ սահմանափակման հետևանք էր, երբ որ հանրությունը իր զեկուցված չէր, պատշաճ, հա, իր տեղի ունեցող իրադարձությունների մասին, այսինքն այս ոչ պատշաճ իրազեկությունը, իրազեկվածությունը անակնկալ է, չէ՞ բերում, այսինքն դու կանգնում ես փաստի առաջ, որի վերաբերյալ, որի զարգացումների վերաբերյալ դու ինֆորմացիաներ պատշաճ չես ստանում, սա հիմա անվտանգության տեսակետից այդ սահմանափակումը հիմնավորված է, թե սպառնալիք է այդ սահմանափակումը, հ
հանրային կյանքի, հա, եւ մարդկանց համար, որովհետեւ նրանք պետք է կարողանան կանխատեսել իրենց վարկագիծը, կանխատեսելի պետք է լինի պետության վարկագիծը, որ հանրությունը կարողանա իր վարկագիծը, չէ՞ կանխա, իսկ կանխատեսելության հիմքը դա օրինաչափությունն է, իրավաչափությունն է, նորմերի։ Եթե որ ես կարողանում եմ ստանալ տեղեկատվություն, որը շատ կարևոր է իմ իրավունքի, հա, եւ ընդհանրապես հանրային անվտանգության համար։ Շատ լավ, պարոն Գյուրջյան, հատուկ կարևորության հույժ գաղտնի տեղեկությունների պահպանման համար նախատեսվել է 30-ից 40 տարի, սա ինչ ռիսկեր է իր մեջ։ Չխմբակությամբ, եթե չեմ սխալվում, 20-ից 30, 20-25 30, հա, սա, եթե համեմատենք նախկին կարգավորմանը, չի վատարացնում ինքնին այս 30 տարին, հա, որովհետև նախկինում էլ 30 մինչև 30 տարի գաղտնագրման նախարարություն եղել է։ Եթե հնարավոր է պրակտիկան, հա, եթե հետազոտություն ունենք, պրակտիկան ինչ է ցույց տալիս։ Պարզապես հիմա օրենքը վատարացել է այն տեսանկյունից, որ եթե նախկինում ըստ օրենքի գաղտնագրումը այս ձեր նշած տեսակի տեղեկությունների հնարավոր էր մինչև 30 տարի ժամկետով, ապա հիմա այդ մինչև բառը հանվել է եւ այսպես ասած ավտոմատ կերպով ինքը հնարավորություն է տրվել գաղտնագրել 20-25 կամ 30 տարի ժամկետով, այսինքն հայեցողություն ավելի նվազ ժամկետով գաղտնագրելու չի թողնվել, բայց նաև նշեմ, որ նախկինում հետազոտություն իրականացրել ենք նախկին օրենքի գործողության կապակցությամբ եւ պարզել ենք, որ պրակտիկորեն իրականում միշտ 30-ը գաղտնագրել են համապատասխան մարմինները, այսինքն կարծես չի եղել դեպք, որ ավելի նվազ ժամկետով գաղտնագրեմ։ Նաև այստեղ մյուս բաղադրիչը այս խնդրի այն է, որ թեև օրենքը սահմանում է հնարավորություն ժամկետից շուտ գաղտնազերծել են դեպքում, եւ երբ այլևս անպիտան է, հա, գաղտնի պահել է տեղեկությունը, սակայն իմպերատիվ չի դա, այլ ընդհանրապես հնարավորություն է սահմանում, հա, կարող է գաղտնազերծել, եթե այլևս այսպես չակերպով ասել, անպիտան է այդ տեղեկությունը, բայց որևէ պարտադրողական, այսպես ասած, իմպերատիվ երանգ չունի այս առումով կարգավորումը։ Իսկ պրակտիկան ամեն դեպքում ինչ էր ցույց տալիս, գաղտնազերծումը տեղի էր ունենում, թեկուզ հենց 30 տարի հետո հանրությունը իմանում էր, որ տեղեկությունը ինչի հիման վրա է, հա, դարձել պետական գաղտնիք։ Տեսեք, մենք երբ որ հարցումները իրականացրել ենք, դա եղել է 20 թիվ, այսինքն դեռ 30 տարին չէր լրացել, 91 թվականից, եթե սկսենք հաշվարկը, եւ դեռ չկար նման գաղտնազերծման պրակտիկա, մեզ պատասխանել են, որ չկա։ Այնուամենայնիվ, այստեղ իմ կրկին շեշտեմ, որ ամենակարևոր խնդիրը գաղտնազերծման առումով այն է, որ բացարձակ հայեցողություն է հիմա տրված գաղտնազերծել եւ տալ արխիվ եւ հնարավորություն տալ դրան ծանոթանալու, թե ուղղակի գաղտնազերծել եւ ոչնչացնել եւ հարցերը փակել։ Այսը առանցքային խնդիրը իմ դիտարկմամբ։ Պարոն Սաքունց, դուք նշեցիք, որ հիմնավորումներ չկան, իսկ այդ սահմանափակումների հետ կապված անհրաժեշտությունը ինչով է պայմանավորված, որ նման սահմանափակումներ են, հա, առաջարկում, կա այդ անհրաժեշտության վերաբերյալ։ Չկա որոշ հիմնավորում։ Այդպես են ուզում, այդպես են անում, այս ամբողջ կամայականություն դրա մեջ է։ Որոշել, հա, նման։ Հա, ինչու, նույնիսկ առաջարկություն, պատկերացնու եք, նախկին, մինչև 2018 թվականի օրենքի հոդվածը եղել, որ նույնիսկ առաջարկի, որը հանվել, առաջարկել ենք վերականգնել այդ հոդվածը, պատկերացնու եք, չէ, ինչ վիճակ է։ Այսինքն, առանց այն այդ նախկին պետական և ծառայական գաղտնիք, ընդհանրապես մենք գտնում ենք, որ պետք է, եթե կոնցեպտուալ մոտենանք, հա, տեղեկատվության ազատության մասին օրենքը պետք է լինի հիմնարար օրենք, որի մեջ հենց սահմանվի, թե որ դեպքերում եւ ինչպես կարող են տեղեկությունները համարվել գաղտնի, եւ այդ ամեն մի դեպքում կոնկրետ շատ պարզ ասեմ, այդ իրավական ձևակերպն այլ հարց է, որ գերատեսչությունը ինքը ունենալով իր սահմանումները եւ այլն, բայց ամեն մի տեղեկատվության վերաբերյալ պետք է հիմնավորի, պետք է հիմնավորի, թե ինչու այդ գաղ այդ տեղեկությունը, որը ընդհանրենք քաղաքացին պահանջում է կամ կազմակերպությունը եւ այլն, պետք է բանը հանդիսանում է գաղտնիք, եւ ինչ սա պետք է լինի այդ օրենքի կարգավորման հիմքում, նաեւ վերահսկողության, որի մասին խոսեցինք։ Հիմա տեսեք ոնց, երբ որ նույնիսկ զարմանալի է, որ պարլամենտը, ախր ամբողջ խնդիրը սրա մեջ է, ողբերգությունը, պատգամավորները, որոնք պետք է
պարլամենտական վերահսկողություն իրականացնեն գործադիր իշխանության մարմինների նկատմամբ, իրենք իսկ ստեղծում են այնպիսի օրենք, որով արդեն այդ վերահսկողությունը պարլամենտական վերահսկողություն չեն կարող իրականացնել։ Ողբերգությունը նաև սրա մեջ է։ Այս ամենը հաշվի առնելով, իշխանությունը ինչ նպատակ է հետապնդում, ինչ է ուզում թաքցնել հանրությունից։ Ես չգիտեմ ինչ է ուզում թաքցնել, բայց օրինակի համար հիշենք էլի, այս որովհետև խոսքը ոչ միայն օրենքի նախագծի մասին է, ընդհանրապես տեղեկատվության ազատության իրավունքի հետ, իրավունքի նկատմամբ վերաբերմունքի մասին է, պաշտոնատար անձանց պահպանման համար այդ ֆինանսական միջոցների գաղտնագրումը, հա, ի՞նչ նպատակ է հետապնդում, ինչու, հա, որովհետև պետական բյուջեից հատկացող միջոցներ, ասենք, թե հիմա ով է ստուգելու դրանց հիմնավորվածությունը, դրանց արդյունավետությունը, օրինակի համար, այսինքն ես մենք տեսնում ենք ակնհայտ այդ գաղտնիության սահմանների ընդլայնման միտում ենք արձանագրում։ Ես սա թե ինչու, ես չեմ կարող պատկերացնել սա, բայց բոլոր դեպքերում ասեմ, այս վարքագիծը, այս մոտեցումը տեղեկատվության ազատության նկատմամբ պետք է մի միայն հիմնված լինի կոնվենցիոն սկզբունքների վրա, հա, դա մենք որպես նորմ ենք ընդունել, այսինքն եթե այդպես շարունակվի, ապա գաղտնության շրջանակները կարող են այնքան ընդլայնվել, որ ըստ էության տեղեկատվության ազատության սահմանները շատ նեղանում են, մենք սրա մասին ենք խոսում։ Իսկ մասնավորապես կան ոլորտներ, որոնք հենց որոնց վրա մեծ ազդեցություն կարող ունենալ այդ սահմանը։ Բայց դա ամբողջ Երևանն է, պետական ապարատի մասին է խոսքը։ Հիմա ասենք մենք այս պահին ամենացայտունը վերցնում ենք ազգային անվտանգության ծառայության, բայց դա վերաբերվում է էներգետիկ ցանկացած նախարարության կրթությանը կարաբերվի, բան էկոնոմիկայի նախարարության, որտեղ սա ինքը բոլոր գերատեսչություններին է վերաբերվում։ Այսինքն, եթե այսպես առարկայական խոսենք, յուրաքանչյուր գերատեսչության ղեկավար իր ոլորտում հնարավոր է հայեցողական ինչ-որ մոտեցումներ ցուցաբերի, և դա, եթե հանրությունը պահանջի, հա, տեղեկություն, դա պետական գաղտնիքի քողի տակ հրաժարվի տրամադրել, որը առանց հիմնավորման։ Նախ տեսական չէ, ինչ որ հիմա ասում ենք, սա շատ կոնկրետ էինք ասում, հա, բայց կոնկրետ օրինակով, այո, կառավարությունը սահմանում է բնակավարները, ելնելով սրա, գերատեսչությունը ըստ այդ բնակավարների ինքը սահմանում է գաղտնի տեղեկությունների ցանկը, ճիշտ է։ Հիմա ինքը սահմանում է, ինքն էլ տնօրինում է, ինքն էլ որոշում է, երբ ոչինչ ասնի, հա, այսինքն այս բանը մի բան պետք է հասկանալ, տեղեկությունները նաև պատմության, այսինքն քո պատմության կարևոր մասերից մեկն է, չէ, հիմա եթե դու նույնիսկ արխիվ չես ուղարկում, ոչինչ ասում ես, դու ոչինչ ասում ես, քո պատմությունը ուսումնասիրելու մի այնպիսի աղբյուրների աղբյուրներից օգտվելու հնարավորություն, որը շատ կարևոր նշանակություն ունի, այսինքն ոչ թե վերացական, այլ բովանդակային նշանակություն ունի հասկանալու համար այն մեխանիզմները, այն գործընթացները, որոնք քո պատմության ընթացքում տեղի են ունեցել, այսինքն նույնիսկ այս տեսակետից է ինքը անհասկանալի, տեսեք, թող լինի լավ 50 տարի, միացյալ նահանգներում նույն միայն վերջերս, սա անցած տարի կամ նախանցած տարի որոշեցին ԱՄՆ-ի նախագահի սպանության հետ կապված այդ քննության նյութերը, որը գաղտնիք էին համարում, մաս առ մաս ուրեմն հրապարակվել, հա, անցել է քանի տարի, արդեն 60 տարի անցել, բայց պետք է հրապարակվի, բայց ոչ թե որոշեին ու ոչինչ, դու պատկանես այդ փաստաթղթերը ոչնչացնեն, որոշում կայացնեն, որ ոչնչացնեն այդ փաստաթղթերը, ու այդ դեպքում ի՞նչ, դու սա գալիս մի ամբողջ, հա, քո կարևոր պատմական ինչ-որ իրադարձություն ա եղել քո պատմության մեջ, դա հետազոտելու որևէ հնա, արդեն փակում ես բոլոր հնարավորություն, սա նույնիսկ, չգիտեմ, դա պատմական, եթե այդ տերմինը հիշողության հետ կապված պատմության ընթացքը հասկանալու, բացահայտելու, որի հիման վրա նաև դասեր քաղելու հնարավորություն ես դու զրկում, այդ ու դա ո՞վ ա որոշում, գերատեսչության ղեկավարը, գերատեսչության ղեկավարները իրար հերթով փոխվում են ըստ քաղաքական կոնյուկտուրայից եւ այլն, եւ ինչա, դու սա գալիս թողում ես քաղաքական բանի, հա, ղեկավարության կամ իշխանության հայեցողությանը, դա աբսուրդ է։
Ես ուզում եմ տեղեկացնել, որ քննարկմանը մասնակցելու հրավեր մենք ուղարկել ենք եւ ազգային անվտանգության ծառայություն եւ պետաիրավական հանձնաժողովի անդամներին, սակայն հրավերը մերժվել է։ Պարոն Գյուրջյան, այս հարցերի շուրջ որևէ քննարկում, բացի Իդրաֆտ տարբերակից, հա, առաջարկները, որոնք ներկայացրեք, այլ քննարկում չի եղել, որոնք այս ձեր մտահոգությունները ներկայացնեք, խնդրահարույց կետերը ներկայացնեք ու որոշակի արձագանք հա լսեք։ Հենց ներկայացրել ենք նաև պետաիրավական հանձնաժողովին, հանձնաժողովում քննարկման փուլում, նաև, եթե չեմ սխալվում, մարդու իրավունքների հանձնաժողովին ևս ներկայացրել ենք, սակայն հետևել ենք այդ նիստերին, կոնկրետ մեր բարձրացած հարցերի կապակցությամբ քննարկում ըստեղության չի ծավալվել, այլ շատ ծավալվել է падգամավորների հասանելիության հետ կապված այնտեղ հարցեր, անդիմադիր խմբակցության անդամներն էին բարձրացրել, բայց այս շրջանակի այս գլոբալ հարցերը չեն քննարկվել ցավոք սրտի։ Ինչ է, դեռ շատ հստակ արձանագրենք, ընդհանրապես այդ միտումը, երբ որ առաջարկություններ ներկայացնում ենք ոչ միայն այս, բայց սա հատկապես կամք եւ դա վերաբերյալ համապատասխան մտածելակերպ, որ պետք է անպայման հանրային քննարկում կազմակերպի շահագրգիռ, հա, շահագրգիռ նկատում եմ առաջարկություններ ունեցողների հետ, հա, եւ բացվի, բացահայտվի, պարզաբանվի օրենսդրական կարգավորումների հետ կապված մտահոգությունները, որոնք քեզի լուծում տան։ Հիմա մենք դուրս է գալիս, ուղարկել ենք, իրանք իրանց մեջ որոշել են ու կտրվում է այդ երկխոսության կապը, այս մշակույթը չի, սա է ժողովրդավարական կառավարման, հա, մտածելակերպի փաստը, երբ որ չի կազմակերպել հանրային քննարկում, չի կազմակերպել գոնե աշխատանքային քննարկում առնվազն, չէ՞, հա, ժողովուրդ ջան, այս բանը, առաջարկությունները, որ ներկայացնում եք օրինակի համար, որտեղից եք վերցրել օրինակը, դե մենք քանի տարի աշխատում ենք այս ուղությամբ, լավ, փորձը եւ այլ այն պետք է հաշվի առնել, թե չէ։ Հիմա խնդիր եք լուծել, ոչ մի խնդիր չեք լուծել, խնդիր եք նորից առաջացել, ավելի վատ վիճակ, ու սա եւ իմաստիված ենք մենք ինչ անենք, առանձին դատական գործերով, առանձին տեղեկությունը, որ գաղտնի է համարում, դրա վիճարկել դրա հիմնավորվածության հարցը, այսինքն էլի ժամանակ, այդ հիմնական միջոցը դա է տեսնում, էլի ժամանակ, էլի ռեսուրսներ ենք ծախսում, ակնհայտ բանը, հակա իրավական իր բովանդակությամբ օրենսդրական նորմերը, ուրեմն վերահասնելու ուղությամբ փոխանակ լուծենք եւ ավելի զարգացման այլ խնդիրներ լուծենք, սա է քաղաքական, ուրեմն մոտեցման ամբողջ, ուրեմն ողբերգությունը, որ հիմա կա, ինչի՞ չէ, մի հատ կարելի էր քննարկել, չէ՞, մի հատ լսել, թե ինչի հիմա վրա է այս առաջարկություններն արվում, չնայած նոր չէ, էլի անդադ հրապարակվել է, ստեղ էլ է ներկայացված, բոլոր դեպքերում մի հատ պետք է գրագետ մոտեցում ցույց տալ եւ պատասխանատու մոտեցում, այս պատասխանատու մոտեցման բացակայությունն է շատ ավելի բան վրդովություն, որովհետեւ ինչ է նշանակում այդպես մոտենալ։ Տեսեք, վերջին շրջանում պարբերաբար քրեական գործեր են հարուցվում պետական դավաճանության մասին, ուզում եմ իմանալ, մեծ մասը բնականաբար պետական գաղտնիքի հետ կապված իրավահարաբերությունների խախտումներ են, այս կարգավորումները ինչ ազդեցություն կարող են ունենալ, հա, այս սահմանափակումները։ Դժվար է ասել, ես մի քիչ ուրիշ կոնտեքստում այս հարցին կուզենայի անդրադառնալ, տեսեք, մենք, հա, կարող ենք անվերջ սահմանել, որ այս ընդհանրապես եւ նախկին օրենքի եւ այս օրենքի տրամաբանությունը հիմնական այն է, որ հեշտությամբ ամեն ինչ սահմանափակենք, շարից փորձանքից, այսպես ժողովրդական լեզվով ասած, հեռու, հա, ավելի հնարավորինս շատ սահմանափակենք, քան ինչ որ խնդիրներ ունենանք, նաեւ այս տրամաբանությունն այս կարծիքով գործում, բայց երբ որ անհրաժեշտ է, հա, մենք տեսնում ենք, որ բարձրաստիճան պաշտոնյաններ աջ եւ ձախ բացահայտում են այդ պետական, այսինքն մենք եթե ուզենք, հա, կամ լրագրողների ենթադրենք,
ԶԼՄ ներկայացուցիչները դիմեին հարցմամբ եւ ուզային այդ նույն տեղեկատվությունը միանշանակ պատասխանը լիներ, որ պետական գաղտնիք է հանդիսանում։ Բայց հաջորդ օրը, օրինակ, չգիտեմ, վարչապետի մակարդակով կամ ԱԺ-ի նախագահի մակարդակով նույն պետական գաղտնիք հանդիսացող շատ եւ շատ տեղեկություններ են հրապարակվում, իսկ նման կարգ չկա իրական օրենքով, սա կառավարության որոշմամբ կարա օրինակ հրապարակվի կամ այդ գաղտնագրող գերատեսչության որոշմամբ կարա։ Եվ էս էլ է լուրջ խնդիր էլի, այսինքն մենք պետք է կողմնորոշվենք հիմա, եթե գաղտնագրում ենք, ապա գաղտնազերծում ենք օրենքով սահմանված կարգով, եւ այսինքն ըստ քաղաքական անհրաժեշտության այդ բացահայտումները եւ այլն, այդ կոնտեքստում կնայի ես այդ հարցին, հա, օրինակ այդ նույն քնչական կոմիտեի հաղորդագրությունների մեջ չեմ ասում, որ դա վատ է, իհարկե լավ է, պետք է բացահայտվի, ասենք, հանրության համար որոշ դրվագներ եւ այլն պետք է բացահայտեն, բայց եթե դա արվում է, մյուս կողմից էլ նմանօրինակ տեղեկությունները անհամաչափ գաղտնագրելու առումով խնդիր ենք ունենում, էլի։ Շնորհակալ եմ, եւ եթե ամփոփ ենք, հա, փաստորեն կարելի է ենթադրել այս օրենքը անհարմար ոչ ցանկալի տեղեկատվությունը պետական գաղտնիքի քողի տակ, այսպես ներկայացնելու առումով ռիսկերը դուք նշեցիք, որևէ այսպես փրկող քայլ կա պարոն Սաքոնց այս ամենի ձեռք մնալու համար։ Փրկող, այսինքն որոնք են լինել, որոնք են լինելու քաղաքացիական հասարակության։ Դե մենք ինչքան գործում ենք, ինչքան գոյություն ունենք, մինչև 2018 թվականն էլ ենք այդ ձեր նշած փրկող քայլերով շարժվել, չէ՞։ Պետք է շարունակենք օրակարգում պահել տեղեկատվության ազատության մասին, ընդհանրապես տեղեկատվության ազատության իրավունքի պաշտպանության հարցը։ Պետք է պարբերաբար այդ տեղեկատվության ազատության իրավունքի անհամաչափ եւ ոչ իրավաչափ սահմանափակումների հարցերով դատական գործընթացներ նախաձեռնենք, շարունակենք, եւ բնականաբար մշտապես այս օրենքի հետ կապված օրենքը դիտարկենք որպես ժողովրդավարական պետության անվտանգության ապահովման տեսակետից անհամաչափ, ոչ իրավաչափ օրենք, եւ դա վերաբերյալ մեր կարծիքները բացի ազգային մակարդակում հնչեցնելուց, պետք է հնչեցնենք նաեւ այն միջազգային ացիաններում, որոնցում Հայաստանը անդամակցում է եւ որոնցում հանդես է գալիս որպես ժողովրդավարական պետություն։ Այսինքն մենք, եթե ազգային մակարդակով այդ երկխոսությունը արդյունավետ չի լինում, ապա ուրեմն այն միջազգային կառույցները, որոնց անդամակցում է եւ որոնք մշտադիտարկում են Հայաստանի ժողովրդավարության իրականացման վիճակը եւ դրա հետ կապված ունեն պարտավորություն աչակցելու, նաեւ նրանց հետ համագործակցել, սա է լինելու։ Դատական նախադեպեր, ռազմավարական դատավարություններ, մշտադիտարկումներ, պահանջներ, քննարկումներ եւ այսպիսի շարունակական։ Սա է, ուրիշ տարբերակ չկա։ Շնորհակալ եմ, հարգելի բանախոսներ։ Ես հիշեցնեմ, մեդիա կենտրոնում տեղի ունեցավ քննարկում չարաշահումների ռիսկեր պետական գաղտնիքի մասին օրենքում թեմայով։ Մեր բանախոսներն էին Արթուր Սաքունցը, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար, և Դավիթ Գյուրջյան, իրավունքի զարգացման և պաշտպանության հիմնադրամի իրավական հարցերով փորձագետ։ Հիշեցնեմ նաև, որ քննարկման մասնակցելու հրավեր էին ուղարկել ազգային անվտանգության ծառայություն և ազգային ժողովի պետաիրավական հարցերով հանձնաժողով, սակայն հրավերը մերժվել էր։ Շնորհակալ եմ, հաջողություն։